Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն անպայման դիտեք, մինչև վերջատ կարևոր է, վերջերս հրամանատարներից մեկին ձերբակալեցին պետական դավաճանության գործ, ինչ-որ սխալ հրաման, ատվել նահանջի հրաման, և այսպես խառնել է պատերազմի ընթացքը, և քարա գցել հայկական կողմի պաշտպանության առավել ևս հակագրոհի վրա։ Սա նախնական տեղեկատվությունով, որ մեղադրում են եւ այլն ու չգիտես, այս մեղադրանքները 100%-անոց այն մեղադրանքներն են, որոնք պետք է լինեն, թե չպետք է լինեն, ուղղակի խափում են եւ այլն, որովհետեւ այսօր այնպիսի իրավիճակում ենք ապրում, որ այսօր սրան բռնեցին, վաղը կարող է բաց թողան ու ասեն, գիտեք ինչ կա անմեղեր, այդքան որ ցեղ շպրտեցիք վրեն, պետք չէր։ Բայց այսօր պետությունն է ցեղ շպրտում հրամանատարության վրա, եթե բռնել եք, ուրեմն պետքա դուք ձեր բռնածի պատասխանը տաք, ուրեմն պետքա հստակ ինֆորմացիան ունենաք, թե ինչի եք բռնում, ինչ հանցագործությունը արել, ինչով է վնասել բանակին, եւ հետեւաբար ժողովրդին տաք դրա պատասխանը, վաղը չէ մյուս օրը բաց չթողնեք ու ասեք, որ սխալմունք էր տեղի ունեցած, սխալմունք նման դեպքերում տեղի չի ունենում։ Հայտարարվեց նաեւ, որ հենց այս հրամանատարի ձեռքով է կազմակերպվել մահափորձը Ջալալ Հարությունյանի դեմ, սա հայտարարել է հայտնի քաղաքական մեկնաբան Վարդան Ղուկասյան դոգմականունով անձնավորությունը, և շատ լավ իհարկե տեղյակ ենք նաև նրա մասին, որ այսօր իրավապահ մարմինները շատ դեպքերում նաև նստում լսում են, թե դոգը ինչ ասում, որ եթե ինչ-որ բան իրան ձեռա տալիս, ինչ-որ մեկը հանցագործություն արել ու իրան սրտով չի այդ անձնավորությունը, գնան հավաքեն, տանեն, նստացնեն։ Բայց շատ դեպքերում, որ դոգը խոսում է ինչ-որ մարդկանց մասին, որոնք իշխանության հետ ունեն լավ հարաբերություններ, նրանց հետևից չգիտես խի չեն գնում, կամ գիտես խի ու այսպիսի պատկեր են ստանում։ Հիմա այս հրամանատարին, որ մեղադրում են Ջալալ Հարությունյանի դեմ մահապորձ կազմակերպելու մեջ, այս ինֆորմացիան դատախազությունը ունի թե չունի, սրա հետևից դատախազությունը գնում է թե չի գնում, փաստացի պատերազմից արդեն 4-5 օր անցելա, սկսելա պատերազմը, 4-5 օր ընթացքի մեջ է, և Ջալալ Հարությունյանի մեքենան պայթեցնում են, չգիտես ոնց, ովքեր, ինչ տվյալներով, չէ որ նա մի քանի մեքենա էր փոխել, հստակ չկար, որ այս մեքենան սա Ջալալի մեքենան է, հենց տեսնեք կպայթեցնեք։ Ինչ որ կոնկրետ ավտո չի ունեցել Ջալալ Հարությունյանը, եղել է մի քանի մեքենաներ, ինքը անդադ փոխել է, որպեսզի հետքը չթողնի, բայց արի ուտես, որ այդ փոփոխությունների մեջ էլ շատ լավ կարողացել են տիրապետել թշնամիները իրավիճակին, կամ իհարկե ոչ թշնամիներ, այլ ներսից է եղել այս ամեն ինչը, տիրապետել են իրավիճակին ու հասել են իրենց նպատակներին, Ջալալ Հարությունյանի կյանքը հազիվ են կարողացել փրկել, այսօր փառք Աստծո ողջ և առողջ է, զբաղեցնում է պաշտոն, և հույս ունենք, որ բոլոր նրանք, ովքեր որ անմեղ այսպես դեպքերի արժանացան, կստանան մեղավորների այդ ցուցակը անունները, և պետությունն էլ կանի հնարավորինս ամեն ինչ, որպեսզի պատժի պատերազմի ժամանակ հայրենիքին նվիրված ծառաների դեմ իրականացրած հանցագործներին, այդ հանցագործությունները, որ արել են հրամանատարները Ջալալ Հարությունյանի վրա, կրակ են բացել, նրա մեքենան են փորձել պայթեցնել, սա կոնկրետ նպատակ էր, Ադրբեջանին ծառայել են, չգիտենք այս վերջին հրամանատարով, որ բռնվեց, ինչքանով է նրա բռնվելը ճիշտ, դա չգիտենք, որովհետև ամենայն դեպս հրամանատարը ինչ որ բան արել է բանակի համար, պետք չի մինչև վերջ ոտնա տակ տալ անունը, հետո պարզվի, որ ոչ մի բանում էլ մեղավոր չէր, մենք ենք մեզ վատ զգալու, և ոչ մեկ չի ցանկանա գնա ծառայի այս երկրի համար դառնա գեներալ, որ այսպիսի օրը գցեն, հետո ասեն, վայ կներեք, սխալմունք է տեղի ունեցել, կամ դատում են, որովհետև մեղավոր է, կամ մեղավոր չի լինում ու ոչ մի բան չեն անում։ Եվ այսպես ուշադրություն, հրատապ տեղեկատվություն, անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է։ Հայաստանը սկսել է իր համագործակցությունը համաշխարհային զենքի արտադրության ոլորտում առաջատար պետությունների հետ։ Հնդկաստանի հետ համագործակցությունը հիստերիա առաջացրեց ամբողջ Ադրբեջանով մեկ։ Ադրբեջանի իշխանությունը 20 թվականի պատերազմից հետո ունի պրոբլեմ զենք գնելու, փողը ունի, բայց կան պետություններ, որոնք Ադրբեջանին զենք չեն վաճառում, այդ են պետություններն են, որոնք ֆինանսապես ապահովված են, և իրենց խղճի հանգստության համար ուղղակի ասում են, որ պատերազմող պետություններին պետք չէ զենք վաճառել։
Հայաստանը աշխատում է Հնդկաստանի հետ, Հայաստանը աշխատի ցանկացած պետության հետ, որոնք Հայաստանին կառաջարկեն որակյալ զենք մարտչելի տարբերակով։ Հնդկական արտադրության զենքերը առաջատարներից են աշխարհում եւ կան պետություններ, որոնց հետ միջազգային հանրությունը երբեք գլուխ չի դնում։ Եվ այդ պետություններից մեկը Հնդկաստանն է, այդ պետություններից մեկը Իրանն է, այդ պետություններից մեկը Ռուսաստանն է։ Ռուս-ուկրաինական պատերազմը ընթանում է, բայց մի հատ պետություն ՆԱՏՕ-ի անդամ Ռուսաստանի վրա չի կրակել։ Եվ ամեն ինչ անում է, որ հանկարծ Ռուսաստանը իրենց վրա չկրակի, հանկարծ իրենք չներքաշվեն այս պատերազմին, որովհետև հետևանքները լինելու են ծայրահեղ, ծանր, նույնիսկ իրենք չեն այդ պատկերացնում ինչպիսին, կամ պատկերացնում են ուղղակի չեն ուզում բարձրաձայնել դրա մասին։ Հիմա ինչա կատարվում։ Օրինակ իրանական կողմը իր սահմանին այնպիսի ուժեղ վերահսկողություն սկսեց ծավալել Ադրբեջանի դեմ, որ Ադրբեջանը չի հասկանում, թե ինչ է կատարվում իր շուրջը։ Չգիտի հայերից պաշտպանվի, իրանցներից պաշտպանվի, ռուսներից պաշտպանվի, թե վրացներից։ Ինքը բացահայտ ագրեսիվ պետություն դարձավ, որի հետևանքները հենց սա է, այսինքն Իրանը սկսել է անօթաչուներով վերահսկել իր սահմանը, սկսել է զորքեր կուտակել, զորավարժություններ անել, մի խոսքով ցույց է տվել, որ Ադրբեջանի այդ սահմանին, որ գրած է Իրան, այդտեղ կա պետություն, որն ունի բանակ եւ ամեն վարքյան պատրաստ է այդ բանակ իր պետությունը պաշտպանել։ Այս որ Ադրբեջանը իմանա։ Եվ հետո արդեն գալիս է երկրորդական բաները, իրենց համար Սյունիքի հարցը, Հայաստանի հարցը, սա բաներ են, որոնք իրանցների համար իհարկե շատ կարեւոր է, որովհետեւ վերաբերվում է հարևան պետությունների։ Սյունիքով ճանապարհ իրանցների համար քիչ բան չէ, որ ասում են Թուրքիայով կգնան, Ադրբեջանով կգնան, թող գնան, գնացող լինեին, հիմա ավելի շուտ կգնային, որովհետև Սյունիքի այդ ճանապարհը երկար ժամանակա պահանջվում իրանական բեռնատարերից, որպիսի հաղթահարեն այդ ոլորանները, այդ բարձունքները ու հասնեն Երևան, հետո Երևանից շարունակեն գրեթե նմանատիպ ճանապարհներով դուրս գան Հայաստանից, բայց իրենք այդ ճանապարհը ընդունում են եւ իրենք այդ ճանապարհը ավելի շատ են օգտագործում, քան Թուրքիայի, քան Ադրբեջանի հետ իրենց սահմանները։ Հետևաբար Իրանի համար հենց այնպես չէ այս ամեն ինչը։ Սյունիքի հարցի շուրջ այնպիսի վեճ աղմուկ դուրս եկա, որ Ադրբեջանը իր շունչը արդեն կտրեց։ Այդ որ Ալիևը բացահայտ գոռում էր Սյունիքի վերաբերյալ անհիմն հայտարարություններ էր անում, պարզվեց, որ այդ բոլոր հայտարարությունները կեղծիքներ են, եւ այդ բոլոր հայտարարությունները փուչ են, անիմաստ են, եւ Ադրբեջանի իշխանությունը որևէ ձև չի կարող տեր կանգնել իր խոսքին, այսինքն ինչ վերաբերվում է